Բարև բոլորին, ես Քիթին եմ, բարի գալուստ իմ YouTube-յան ալիք։ Ինչպես շատերդ գիտեք, ես մոտ 7 ամիս է գտնվում եմ Հայաստանում եւ պատկերացնում եք արդեն թե ինչքան եմ կարոտել Չինաստանը։ Ու դրա համար որոշեցի հոլովակ նկարահանել, որով կպատմեմ եւ կկիսվեմ ձեզ հետ, թե ինչն եմ կարոտել Չինաստանի վերաբերյալ։ Առաջին բաներից, որ շատ եմ կարոտել, նուդլս սուպն է։ Հատկապես ես լանջո նուդլսն եմ շատ սիրում, լանջոն քաղաքի անունն է, որը հայտնի է իր նուդլս սուպով, իսկ լանջո նուդլս հենց ռեստորան իմ քաղաքում էլ կա, որ շատ եմ սիրում այցելել ու ճաշել այնտեղ։ Չինաստանում ամեն քայլափոխին կան շատ խանութներ, որտեղ կարող ես մտնել, գնել քո ուզած ուտելիքը եւ նստել ուտել։ Այսինքն ես նկատի ունեմ պատրաստի ճաշերը, որովհետև օրինակ Հայաստանում կան շատ խանութներ ամեն քայլափոխին, բայց ոչ պատրաստի ճաշերով։ Այսինքն չես կարող մտնել ամենտեղ ինչ որ պատրաստի ճաշ ուտել։ Իսկ Չինաստանում դրանք ամեն քայլափոխին են, օրինակ 7-Eleven-ը, Lawson-ը շատ եմ սիրում, հատկապես վերջինը, ու դրանք ինձ թվում է կյանքը ավելի հեշտ են դարձնում ապրելակերպը։ Օրինակ ես ինչ որ աշխատանքից մյուս աշխատանքին եմ վազում ու ընթացքում չեմ կարող մտնել տուն ճաշեփելու ուտել, մտնում եմ Lawson ու այնտեղ արդեն պատրաստի ճաշը կա, իրենք մի րոպեում տաքացնում են, տալիս են ինձ եւ ուտում եմ։ Շատ հարմար է։ Մյուս բանը, որ շատ եմ կարոտել, ուղղակի Չինաստանով քայլելն է, իրենց այդ մշակույթը ու էներգիան զգալը, որովհետև ոչ փողոցով էլ քայլես չինական, միշտ լիքը մարդ կա այնտեղ ու բոլորը երգում են, պարում են, ուտում են, խմում են, քեֆ են անում կամ ինչ որ գնումներ են կատարում։ Ու ես հենց այդ էներգիան եմ շատ կարոտել, չինական մշակույթը ու էներգիա։ Ու Չինաստանը այնպիսի երկիր է, որ քեզ ամեն օր կարող է զարմացնել։ Օրինակ դու կարող է 2 տարի ապրում ես Չինաստանում ու մտածում ես, լավ, էլ ինչով պիտի ինձ զարմացնի Չինաստանը, բայց իրոք ինքը ամեն օր քեզ զարմացնելու բան ունի։ Օրինակ կարող է դու այսօր դուրս գաս եւ քայլես այն փողոցով, որով դու ամեն օր ես քայլում եւ տեսնես հանկարծ որոշել են այդ փողոցը վերածել վարսավիրանոցի ու ինչ որ ակցիա են անում, սենատորները դրել են եւ մարդկանց մազերը անվճար կտրում են փողոցում։ Այդպես իրենք այդ ակցիայով ավելի շատ հաճախորդ են գրավում, բնականաբար։ Կամ կարող է քայլում ես էլի նույն փողոցով, որով միշտ ես քայլում, մեկ էլ տեսնես այսօր ինչ որ շինարարություն է եւ մի քանի օրից ինչ որ շենք է կանգնած արդեն։ Ու էլի քեզ Չինաստանը ամեն օր զարմացնում է։ Ամենածիծաղելի դեպքերից, որ ինձ հետ պատահել են Չինաստանում, ես միշտ ծիծաղում եմ դա հիշելով։ Ուրեմն իրենք շատ են սիրում ակցիաներ կատարել, այսինքն ինչ որ տնտեսական խանութ որոշում է այսօր ակցիա կատարել, իրենք դուրս են գալիս իրենց խանութների դիմաց եւ գոռում են, ասում են եկեք, մեզնից օգտվեք եւ ինչ որ խաղ են կազմակերպում, օրինակ դրված են անձեռոցիկներ, փափուկ խաղալիքներ, ինչ որ այլ տնտեսական իրեր, փափուկ ավելի եւ նրանք գոռում են 1 2 3 ու գցում են։ Գցելուց հետո պետք է ամբողջը հարձակվի եւ վերցնի այդ անձեռոցիկը կամ ինչ որ խաղալիքը։ Մի անգամ ես գնում էի մի փողոցով, երբ տեսա, որ ինչ որ ակցիա են կազմակերպել, ինչ որ տնտեսական խանութ, այդ ժամանակ հենց այդ էներգիան ինձ գրավեց։ Ես անձեռոցիկի կարիք չունեի կամ որ ունենում եմ կարող եմ գնել խանութից, ճիշտ է, բայց ինձ այդ էներգիան այնպես գրավեց, որ ես որոշեցի պարտադիր մասնակցել այդ խաղին եւ գնացի մոտ, այնտեղ լիքը տատիկ պապիկներ կային, գնացի մոտ ու ինչ որ անձեռոցիկներ էին գցում, անդադ ես չէի կարողանում բռնել, տատիկ պապիկները բռնում էին եւ ուրախանում էին։ Եվ հանկարծ մի անձեռոցիկ հենց ինձ մոտ եկավ, գցեցին, ես գնացի որ բռնեմ ու տեսնեմ մի մեծ ամբողջ տատիկ պապիկների գալիս է վրաց, ոզում են ու նրանք այնպես խլեցին այդ անձեռոցիկները իմ ձեռքից, որ ես այսպես սթափվեցի, բայց այնքան ծիծաղելի էր այդ դեպքը, որ ես ուղղակի այդ անձեռոցիկները տվեցի իրենց, նստեցի փողոցում, գլուխս բռնեցի ու սկսեցի երկար ծիծաղել։ Ու այդ դեպքը ինձ միշտ ուրախացնում է։ Շատ եմ կարոտել Չինաստանում մարդկանց ազատ մտածելակերպը, օրինակ ով ինչ ուզում անում է,
ով ոնց ուզում հագնվում է, այսինքն կարող է քայլես փողոցով, տեսնես ինչ որ երիտասարդ, որ քո կողքով քայլում է, սկսեց բարձր երգել, ինքը ուզեց սկսեց երգել ու շատ լավ է դա ինձ համար, իմ տեսանկյունից։ Կամ տատիկները, պապիկները որոշել են հրապարակում այսօր հավաքվել ու ապարել, դա շատ շատ հաճախ հանդիպող երևույթ է ու էլի շատ հաճելի է։ Կամ ինչ որ մեկը որոշեց հենց այս վարքյան խանութ գնալ, ինչ որ բան է հարկավոր, պարտադիր չի ինքը շպարվի եւ ինչ որ հատուկ զարդարվի, նոր գնա խանութ։ Կարող է ինքը ուղղակի իր գիշերանոցով դուրս գալ սուպերմարկետ, առևտուր անել, վերադառնալ ու դա շատ հաճելի է ինձ, ոչ թե գիշերանոցով առևտուր անելը, այլ մարդկանց ազատ մտածելակերպը։ Հայաստանում չկա դա։ Եվ երբ ես Չինաստանում եմ գտնվում, ինձ թվում է իմ հոգին ավելի ազատ է, կամ չինացիների պես ես էլ ինչ որ ավելի ազատ եմ ինձ զգում։ Փողոցով քայլում եմ, հանկարծ տեսնում եմ տատիկները պարում են, եղել է որ ես միանամ տատիկներին ու սկսեմ պարել իրենց հետ ու դա ուղղակի շատ լավ էներգիա է հաղորդում ու տրամադրություն է բարձրացնում։ Բայց օրինակ որ Հայաստանում քայլելիս ցանկանաս պարել կամ երգել, կողքով անցնողը կմտածի գիժ է։ Ու իրոք տենց կմտածեն։ Իսկ Չինաստանում ոչ ոք չի մտածում, թե ոնց անեմ, ինչ անեմ, բա որ հարևանս էսպես մտածի, բա ինչ կասեն ուրիշները, ոչ ոքի չի հետաքրքրում ուրիշի կարծիքը ու դա շատ լավ է։ Ուղղակի մարդ իր մտածելակերպով ազատ ապրում է, դա շատ հաճելի է։ Չինաստանում կարծես ամեն ինչ հասանելի է եւ շատ հարմար է, որ պահին կուզես, որտեղ կուզես կարող ես հաց ուտել, կարող ես ուղակի մի վայրկյանում WeChat-ով կամ Alipay-ով QR կոդը սկանանելով ինչ որ բան գնել, գնումներ կատարել ու մուծել գումարը։ Կարող ես ինչ որ մի կետից մի կետ հասնել շատ մեծ արագությամբ, որովհետև մետրոները շատ հարմար են ու արագընթաց։ Նաև կարող ես քաղաքից քաղաք գնալ արագընթաց գնացքներով, որոնց տոմսը ուղղակի կարող ես դու մի ակնթարթում WeChat-ով էլի գնել։ Ու դա շատ հարմար է կյանքը դարձնում։ Կարոտել եմ նաև իմ թաղամասը, որտեղ բնակվում եմ, որովհետև շատ հարմար է, անվտանգ, գեղեցիկ, ցանկապատված, ծաղիկներով, խոտերով, մի քանի պահակակետերով, անվտանգության աշխատակիցներով, ովքեր միշտ պատրաստ են քեզ օգնել։ Օրինակ մի անգամ ես ուղղակի իմ գնումները կատարած գալիս էի տուն ու այդ պահակակետում անվտանգության աշխատողը նկատեց, ուղղակի գնումների տոբրակը վերցրեց իմ ձեռքերից եւ բերեց հասցրեց մինչեւ իմ տուն։ Ես 20-րդ հարկում եմ ապրում։ Ես ուղղակի զարմացել էի, ամբողջ ընթացքում ասում ոչ շնորհակալություն, սի, բայց միևնույն է մինչև վերջ օգնեց ինձ, բերեց ու շատ շնորհակալ եմ ես իրեն, միշտ հիշում եմ իր քայլը։ Ամենահարմար բաներից մեկը, որ ամեն երկու շենքը մեկ փոստեր կան կամ լոքերներ, այսինքն դարակներ, որ ինչ որ Taobao-ով արագ ինչ որ բան ես պատվիրում, մի օրում հասնում է, կամ փոստից ես վերցնում ապրանքդ կամ պատվերդ վերցնում ես լոքերներից, քեզ նամակ է գալիս, QR կոդը սկեն ես անում ու այդտեղ արդեն դարակը բացվում է եւ քո ապրանքը վերցնում ես։ Եվ այս ամենը շատ է հեշտացնում կյանքը ու դա շատ հարմար է, դրա համար բնականաբար շատ եմ կարոտում։ Իհարկե վերջում էլ կհավելեմ, որ բնականաբար շատ եմ կարոտել իմ աշխատանքը, իմ չինական ընտանիքը, իմ չինացի ընկերներին, արտասահմանցի ընկերներին, ում հետ անցկացնում եմ շատ հաճելի ժամանակ, ու հենց իմ պատմած այս ամենի շնորհիվ ես ինձ Չինաստանում շատ երջանիկ եմ զգում։ Իմ ծանոթներից շատերն են ինձ ասում, ինչ կա Չինաստանում, որ այդքան շատ կարոտում ես եւ ուզում ես հետ գնալ։ Հուսամ այս հոլովակով արդեն հասկացաք ինչն է կարոտելու եւ ինչն է հետաքրքիր, ինչն է հարմար եւ ինչու եմ ես ուզում հետ գնալ Չինաստան։ Չինաստանը շատ մեծ է եւ անընդհատ շարժվող, զարգացող ու հենց դա եմ ես սիրում, այդ զգացողությունը եւ չգիտես թե հաջորդ օրը քեզ համար ինչ է պատրաստել Չինաստանը եւ ինչ արկածներ են քեզ սպասում։ Ում հետ ես շատ ժամանակ եմ անցկացնում, ում հետ ես հաջողում